Ինչ այս կներկայացնենք երկի հյուրին, Երևանում է, Հայաստանում է Ռուդոլֆ Բարսիկյան, ով բնակվում է Ֆրանսիայում, մեր հայրենակից, նա զբաղվում է գրաֆիկաներով, աբստրակցիայով ու իրական թվային արվեստով ու այստեղ ունի ցուցադրություն, որի մասին ավելի մանրամասն կպատմի հենց ինքը, արտիստը եւ Ռուդոլֆ Բարսիկյան, բարի լույս, բարի գալուստ Հայաստան եւ Աշխեն Քարտաշյանն է այստեղ թարգմանչուհին, ով կօգնի անցկացնել զրույցը։ Բարի լույս։ Մի անգամից առաջարկամ խոսենք դրա մասին, թե ինչը տարավ ձեզ հենց այս ասպարեզ։ Չէ, բայց մի հատ անվանումը որոշենք այս ստեղծագործության այդպես էինք որոշել։ Լավ, մի հատ շատ լավ։ Երաժշտության ինչ անվանում կտայիք։ Compliqué. Abstract ինչ որ անուն որոշեք։ Paris? Բարի լույս։ Paris. Բարի լույս։ Բայց այս դեպքում Բաղի լույս։ Բարի լույս։ Բաղի լույս։ Boulevard Saint-Germain. Boulevard Saint-Germain, on va dire. Բաղերից Կարող ենք ասել Saint-Germain boulevard։ կամ Pour le jazz. Շատ լավ։ Ահա, նորմալ է։ հիանալի։ Հրաշալի Ձեր որոշում։ սրտովել էր։ Սուպեր։ Ահա։ Դե ինչ անցնենք Մի թեմային։ անգամից անցնենք թեմային։ Ինչը տարավ ձեզ այս ասպարեզ։ Ինչը դարձավ պատճառ։ Comment vous avez décidé de choisir ce métier pour vous, pour la vie? En fait, je dessine depuis mon enfance en fait. Alors c'est assez étrange, mais en fait mon père, c'est lié à la musique. Mon père était musicien, était guitariste. Il était fan des Pink Floyd et il avait ses pochettes de 33 tours illustrées. Et un jour, comme un livre, j'ai ouvert cette pochette d'album et c'est la pochette The Wall de Pink Floyd. Et j'ai dit à mon père, papa, je veux dessiner des pochettes d'albums. Je lui ai dit comme ça. Իրականում ամեն ինչ հենց մանկությունից է եկել։ Ես հայրիկս երաժիշտ էր եւ տեսնում էի թե ինչքան սիրով էր նա լսում Pink Floyd-ի ալբոմները եւ բացում էի Pink Floyd-ի ալբոմները եւ հայրիկիս ասում էր որ հենց ես ուզում եմ նկարազարդել այս ալբոմները եւ ամեն ինչ եկել է մանկությունից։ Ահա, ասեն երաժշտությունն է ոգեշնչել։ C'était la musique qui vous a բավականին հաջողությունների հասած արտիստին եւ Oui, tout à fait. Oui, c'est la musique en fait. La musique m'accompagne dans toutes mes créations. Pas que la musique, le cinéma, la culture en général, mais la musique joue sur l'énergie que je fais dégager dans mes œuvres. C'est une évidence. Ստեղծագործությունները ստեղծելու ընթացքում երաժշտությունը միշտ ինձ ուղեկցում է, իհարկե ոչ միայն երաժշտությունը, նաև ֆիլմերը, այն ամենը ինչ կապված է արվեստի հետ, ինձ ոգեշնչել է։ Եթե վերջում ժամանակ ունենա, անպայման ֆիլմերի մասին նույնպես կխոսենք, որովհետև այսօրվա թեման ֆիլմերն են առավոտ լույսը։ Այսպիսով նոյեմբերի 25-ին տեղի ունեցավ Ռուդոլֆ Բարսիկյանի «Թվային կյանք» խորագրով նոր ժանրային ցուցահանդեսի բացումը, այն բաց կլինի մինչև դեկտեմբերի 12-ը, մինչև կիրակի, այնպես որ քիչ ժամանակ է մնացել, հնարավորության դեպքում անպայման այցելեք։ Elle a commencé le 25 et elle va se terminer le 12 décembre. Երևանյան էքսպոզիցիան ցուցահանդեսը բացվել է այո ինչպես նշեցիք նոյեմբերի 25-ին եւ կտևի մինչեւ դեկտեմբերի 12-ը։ Եվ ինչ նոր ժանրի մասին է խոսքը, ինչ է ներկայացված այս ցուցահանդեսում, հետաքրքիր է։ Vous parlez de quoi dans votre exposition? C'est quel type de l'art que vous parlez? Mon exposition, elle a été faite, elle a été créée pour l'Arménie. Et pour l'espace que le théâtre m'a confié, parce que je travaille avec le théâtre Subdukan. Et elle a été conçue parce que j'ai énormément... Vous avez eu l'idée de faire cette exposition? Ouais, cette exposition. Et surtout, les pièces que j'ai en général sont très grandes et fragiles. Je n'ai pas pu amener les pièces de Paris en Arménie, à Yerevan. Donc j'ai dû concevoir, ça a été la difficulté, c'était un peu le défi. J'ai dû concevoir cette exposition sur mesure pour l'Arménie, pour Yerevan. Ես ունեմ շատ առարկայական աշխատանքներ հենց Փարիզում, բայց քանի որ խնդիրներ կան Փարիզից տեղափոխել այդ բոլոր առարկայական ցուցանմուշները Հայաստանում մենք կատարեցինք էքսպոզիցիան այլ մեթոդներով, ինչպես տեսնում եք էկրաններին, սրանք Փարիզի ցուցանմուշներն են։ Եվ համագործակցումը եղել է Սունդուկյանի անվան թատրոնի հետ, այսինքն ցուցադրությունը հենց այնտեղ է այս պահին։ Եվ մուտքը ազատ է, բոլորը կարող են այցելել։ Oui, entrée libre. Այո, մուտքը ազատ է։ Ամիսներ առաջ, թե եթե չեմ սխալվում, 1 ամիս առաջ Փարիզում եղավ նույնպես ցուցահանդես, ինչ ցուցահանդես է, այսինքն այս նույն ցուցահանդեսը այնտեղ կայացավ եւ եկավ Հայաստան
Եթե այո, ապա այդ ցուցահանդեսի մասին մի քիչ խոսենք, ինչ Si je հաջողություն ne me trompe գրանցած։ pas, vous Quand avez même, eu ouais, la ce sont même des exposition coordonnées. à Paris, c'était quelques mois avant. Est-ce que vous pouvez parler de votre exposition à Paris? C'était la même exposition ou vous avez juste changé l'idée Non, c'était... Pourriez-vous parler un petit peu de l'exposition de à Paris? L'exposition de Paris, c'est... l'exposition de Paris, je suis en France, donc j'ai plus de facilité, donc je peux exposer plus d'éléments. Ce sont des espaces, différents. Yerevan, Yerevan, je m'adapte. En fait, j'ai ramené le digital. Il était facile pour moi, vous voyez l'écran, il était facile pour moi d'amener du digital et je trouvais intéressant d'amener de l'œuvre digitale à Yerevan. Et j'ai aussi j'ai des sculptures qui sont, alors c'est assez étrange, mais j'ai des sculptures qui sont liées à Paris, à ces images, et des sculptures qui sont à Yerevan liées à ces images. Donc Il tout y a un ça, ensemble, voilà, tout ça est un peu en circuit, en vase communicant, on dit, mais en circuit qui tourne de façon cyclique. Mes œuvres, en fait, tu peux dire, sont toutes connectées. Très bien. Առհասարակ կարող եմ ասել, որ իմ բոլոր աշխատանքները մեկը միացած է մյուսին եւ մեկը լրացնում է մյուսին։ Փարիզի ցուցահանդեսը ավելի հեշտ էր իրականացնել, որովհետեւ ես հենց տեղում էի եւ իմ առարկայական ցուցանմուշները կարողանում էի տեղաշարժել։ Ինչ վերաբերում է Երևանի ցուցահանդեսին, այստեղ կան ինստալացիաներ, հենց իմ աշխատանքները, որ բերել եմ եւ նմանություն կա այն ինստալացիաներին, որը ես ունեի հենց Փարիզում։ Հետաքրքիր է, այս ընթացքում հանդիպել եք հայ երիտասարդներին ու արդյոք նրանք հետաքրքրված են այս ոլորտով։ C'est intéressant, est-ce que vous avez rencontré les gens arméniens, est-ce qu'ils sont intéressés par l'art digital en fait? Oui. Et oui, ils sont intéressés, et ce qui est intéressant, que ce soit à Paris ou en Arménie, toutes les tranches d'âge sont concernées. C'est-à-dire que de l'enfant à la personne à la personne âgée, les gens rentrent en immersion dans l'animation et j'ai trouvé ça réconfortant en fait. Et voilà, ma grand-mère adore ce que je fais. Այո, ես գտնում եմ, որ հայ երիտասարդները իրոք սիրել են իմ աշխատանքները եւ հետաքրքրված են իմ աշխատանքներով, իսկ ինչն է ավելի շատ հետաքրքիր, որ մանուկ հասակից մինչև մեծահասակներ գտնում են հետաքրքրություն իմ աշխատանքների մեջ, անիմացիաների միջոցով։ Կարող եմ ձեզ ասել, որ տատիկս պաշտում է իմ աշխատանքները։ Non, c'est vrai que j'ai créé une sorte de connexion entre Yerevan et Paris via les œuvres d'art et les œuvres digitales, et ça fonctionne bien. Je suis étonné du fonctionnement même. Je suis même étonné, on pourrait dire. Երևանի ցուցահանդեսը եւ Փարիզի ցուցահանդեսը միացված են, կարելի է ասել, որ նրանք լրացնում են մեկը մյուսին եւ այդ լրացումը նույնիսկ ինձ է զարմացրել։ Իսկապես շատ առանձնահատուկ է թվային արվեստը, Շատ, ես մեծ սիրահար չեմ, բայց համենայն դեպս երեք երբ որ ծանոթանում եմ ձեր ստեղծագործություններին, ինձ բավականին տենց գրավիչ տված։ Առաջարկում, այո, շատ տպավորված էի ու առաջարկում խոսենք նաև գրքի մասին, թե այս ինչ գրքով եք եկել, ինչի մասին է այս գիրքը։ Այստեղ եւս Ռուդոլֆի աշխատանքներից կան։ Այսինքն մեծ մասը մենք արդեն էկրանով էլ տեսանք, կարծում կարիք չկա։ Je vais surtout je vais parler de mon parcours. D'accord. Նախ եւ առաջ խոսեմ իմ անցած ուղու մասին, հա, ճանապարհի մասին, ինչպեսի ճանապարհ եմ ես ունեցել։ Je comprends tout à fait ce que vous ressentez. J'ai une formation académique à la base. J'ai fait une école d'art académique, les arts décoratifs de Paris. Կարող եմ հասկանալ ինչ եք դուք զգում, երբ տեսնում եք անիմացիաները, երբ ինչ-որ բան ընկալելի չէ ձեր համար։ Ես ակադեմիական կրթություն եմ ստացել այդ ասպարեզում։ Et ensuite, je me suis orienté, j'ai voulu m'orienter dans la vie professionnelle assez rapidement et j'ai fait une école qui m'a appris les outils numériques. Այնուհետև ես որոշեցի խորացնել իմ մասնագիտությունը ավելի պրոֆեսիոնալ մակարդակով եւ օգտագործել համակարգչային գործիքները, որպեսզի ստեղծեմ այն, ինչ ունեմ այսօր։ Et je suis un grand amateur de peinture, j'aime la peinture
mais j'ai eu une de mes professeurs, on va dire une de mes mentors, m'a orienté vers les outils numériques, quelque chose qu'au début je rejetais. Ես շատ էի սիրում նկարչությունը առհասարակ, շատ մեծ սիրահար եմ նկարչության արվեստին եւ իմ դասախոսներից մեկը ինձ ուղղորդեց հենց այս թվային արվեստը, որը այսօր ունեմ։ Et c'est en découvrant cet outil que j'ai découvert un univers vierge. Եվ այդ համակարգչային գործիքների միջոցով ես կարողացա բացահայտել ինչ որ մի ուրիշ աշխարհ, կուսական աշխարհ կարող ենք ասել, et qui offre des multiples possibilités en création. Voilà. Եվ որը հնարավորություն է տալիս ստեղծագործելու բազմաթիվ ուղիներ։ Շատ հետաքրքիր է։ Ճանապարհի ընթացքում նույնիսկ եթե չեմ սխալվում, բավականին հայտնի ստեղծագործների եւ արվեստի ներկայացուցիչների հետ հանդիպեցիք, որոնք որ նաեւ ձեզ համար մեծ avec les gens qu'ils étaient connus non académiques mais ils étaient bien connus. Oui, bien sûr. J'ai eu comme professeur en dessin expérimental Stéphane Calais. Stéphane Calais est un grand artiste français, artiste contemporain, conceptuel. Non académique, mais oui, connu. Ouais, voilà, oui, très connu, connu en France, mais mondialement même. Et aussi des illustrateurs, et ça c'est assez drôle. Par exemple, un illustrateur qui s'appelle Rocco, et Rocco est un illustrateur qui ne travaille qu'en numérique, et qui utilise le même logiciel que moi, qui est un logiciel de dessin vectoriel. Tout mon travail est lié, en fait, c'est ça que j'aurais dû, je n'ai pas précisé. Ouais, vas-y. Pardon. Excuse-moi. Իմ ակադեմիական ճանապարհին ես շատ հայտնի մարդկանց եմ հանդիպել, ինչպես նշեցի, հանդիպել եմ Ստեֆան Կալե, Ստեֆան Կալեին, որը կարելի է ասել, որ Ֆրանսիայում շատ հայտնի է եւ ժամանակակից արվեստում ոչ ակադեմիկ, կարող ենք ասել, բայց մեծ ճանաչում ունի, ինչպես նաեւ տարբեր ամսագրերի տարբեր նախշազարդողներին, ինչպիսիք է Ռոկոն, որը Լիբերաշոն ամսագրի լուսանկարիչներից է։ Եվ քանի որ շատ քիչ ժամանակ է մնացել, բայց իսկապես շատ հետաքրքիր է, առջևում սպասում են նոր ցուցադրություններ Հայաստանում եւ եթե չեմ սխալվում, նաեւ հայկական մոտիվներով ու հայկական քարերից աշխատանքներ կան ներգրաված ցուցադրություններում։ Comme on n'a pas beaucoup de temps, արտիստը մեկ անգամ խոստովանել է, որ առաջին հայացքից է սիրահարվել Հայաստանին եւ պատրաստվում է սովորել հայերեն, ուզում ենք մեր հաջորդ զրույցի ընթացքում հենց հայերեն կանցկացնել։ Ժամանակ կշահենք։ Alors pour l'exposition à Yerevan, je me suis dit qu'il était intéressant de créer des œuvres en Arménie et j'ai donc rencontré, en réfléchissant, je me suis dit que les tailleurs de pierre pouvaient nous apporter, liés à la technologie moderne, pouvaient nous apporter, je pense qu'il y avait une collaboration à faire avec les tailleurs de pierre, les tailleurs de Ratchkar. Voilà. Et vas-y, je te laisse traduire. Երևանյան ցուցահանդեսի ժամանակ ես մտածում էի, որ կարելի էր ցուցահանդեսին ուղեկցել նաև քարտաշների աշխատանքները, այսինքն հենց նրանց աշխատանքներն են, որ լրացրել են իմ էքսպոզիցիաները, այսինքն իմ երևանյան ցուցահանդեսը։ Et c'est un mélange de tradition, on peut dire, et de modernité. Եվ դա մեր մշակույթի, մեր ավանդույթների, ինչպես նաև ժամանակակիցի խառնուրդն է կարող ենք ասել։ Եվ երբ սպասենք ձեզ հաջորդ անգամ այստեղ։ Et quand on va vous attendre à la prochaine fois en Arménie? Oui, très bientôt, le plus rapidement possible. Շուտով, որքան հնարավոր է շուտով։ Շատ լավ, շնորհակալ Շատ լավ, եմ ձեզ։ շնորհակալություն, Merci à vous et je suis très honoré par cette invitation. Merci beaucoup. Անչափ շնորհակալություն, շնորհակալ եմ եւ մեծ պատիվ է ինձ այստեղ լինել այսօր։ Merci. Մենք սպասել ենք երկրորդ հանդիպանը, որ արդեն հայերեն խոսենք միասին եւ ժամանակ կշահենք։ Այսօր մենք կարող ենք ասել merci beaucoup, շնորհակալություն նաև ձեզ սիրելի երաժիշտներ եւ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, որ առավոտյան ժամը 9-ից հետևում եք մեզ, մենք էլ այսպես ամփոփում ենք հաղորդումը լավ երաժշտությամբ։ Ահություն մեր երկրին։ Լավ օր բոլորիդ։